Հիմա Նիկոլ Փաշինյանը առավոտը վերակենում, մի քիչ էլ իմ կարծիքով անտաղանդ ձևով սրտիկ ա ցույց տալիս ամբողջ ժողովրդին ու ասում՝ սիրում եմ ձեզ։ Կեսօրին հրաման ա տալիս ընդդիմախոսներին նորից ասֆալտին փռել, երեկոյան էլ ոգևորվում այն լուրից, որ կալանքը տվել են Մասիս Մելքոնյանները, Արմեն Դանելյանները եւ մյուսները։ Մենք այս քրոնիկայի մեջ ենք ապրում։ Մեր կյանքում ընդամենը սա է փոխվել 18 թվականին ձեր իրական սերն ու խոնարհումը ժողովրդի առաջ եւ հիմա արհեստական սրտիկները եւ մարդկանց հետապնդելը։ Մարդ լինի, այստեղ կարևորը ինչ մարդ, այլախոհ մարդ լինի, հոդվածը կգտնվի, ինչ խնդիր կա որ։ Իմ գործընկերը խոսեց, բայց ես ուզում եմ իմիջիայլոց այս ամեն ինչի մասին, որ խոսում ենք, Հովիկ Աղազարյանը կենդանի օրինակ այստեղ նստած։ Մարդը, երբ որ ՔՊ ֆրակցիայում էր, ոչ քրեական գործեր էր շալակել մարդը, մի սուրբ մարդ, մի սուրբ մարդ։ Հենց դուրս եկավ, որովհետև չկատարեց Նիկոլ Փաշինյանի հրամանը, պարզվեց իրա ընդհանրապես խի պետք է մենք իր անձնական կյանքի մանրամասներն իմանայինք։ Հա, ինչու պետք է այդ ամեն ինչը տեղի ունենար։ Մարդն իր անձնական կյանքի գաղտնիության իրավունք ունի։ Պարզվեց այդ սուրբ մարդը ամենավերջին բառերով սկսեցիք խոսել այս մարդու մասին։ Քրեական գործերը շալակած նստած է։